Գիտեք ինչքան էր նվազագույն կենսաթոշակը Հայաստանում 2018 թվականին։ Կծիծաղեք։ 16 հազար Հայաստանի Հանրապետության դրամ։ 16 հազար դրամ թոշակառուին տալիս էին, ասում են գնա, եթե կարաս գոյատևես, եթե կարաս ապրես, ապրի։ Ու այդ թոշակառուն, եթե մի բան էլ հանկարծ ու հանկարծ Աստված չանի, ինչ որ առողջական խնդիր էր ունենում, դա ավտոմատ նշանակում էր ուղղակի սնանկացում, կամ տունն էին ծախում, որ մի հատ վիրահատություն անեին, կամ վարկերի տակ էին ընկնում, կամ էլ չգիտեմ, էլ տան գույքն էին սկսում վաճառել։ Մենք նվազագույն կենսաթոշակը դարձրել ենք 16 հազարից, դարձրել ենք 36 պլյուս 20%, այսինքն մոտավորապես 43 հազար դրամ։ Բայց սա դեռ ամենը չի, մեր սիրելի թոշակառուների համար մենք ներդրել ենք առողջապահության ամբողջական անվճար ապահովագրություն։ Իհարկե, այս ապահովագրությունը ամեն ինչ չի ծածկում, բայց շատ-շատ բան է ծածկում։ Ուղղակի այստեղ հիմա ես տեսանյութով չգիտեմ ինչքան կերևա, ինչքան չի երևա, բայց դուք հիմա տեսնում եք այն բոլոր հիվանդությունների, այն բոլոր բուժումների ցանկը, որոնք որ ծածկում է ապահովագրությունը։ Այսինքն հերիք չի թոշակը բարձրացրել ենք 16 հազարից դարձնելով 43 հազար, մի հատ էլ դրա մեջ ներառել ենք ամենաթանկ բանը՝ առողջապահությունը։ Այսպես են սիրում թոշակառուներին։ Ու վստահ եմ, այն մարդիկ, այն ընդդիմադիր ուժերը, որոնք հիմա ուզում են հետ գան իշխանության ու քննադատում են, թոշակներից են սկսել խոսել։ Հետ գալու հենց երկրորդ օրը թոշակները հետ են դարձնելու 16 հազար դրամ։ Գիտեք ինչի՞։ Որտեւ այդ 16 հազար դրամ թոշակ տալն է իրանց հնարավորություն տվել, որ իրանք 16 միլիոնանոց ասապնյակներ գցեն Երևանի ամենայուղոտ կտորներում։ Այդ 16 հազար դրամ թոշակ տալն է իրանց հնարավորություն տվել, որ իրանց զավակները Երևանի փողոցներում ճռիկներ անեն ամենաթանկ մեքենաներով։ Այո, մենք հասկանում ենք, որ թեկուզ 43 հազար դրամ նվազագույն կենսաթոշակը դա իդեալականը չի, դա մեր երազանքների կենսաթոշակը չի, որը որ մենք ուզում ենք տալ մեր քաղաքացիներին, բայց 27 հազար, եթե չեմ սխալվում, մոտավորապես դրամով թոշակի բարձրացումը, դա բավականին լուրջ քայլ է, որովհետև եթե դուք նայեք, օրինակ դրան նախորդած մինչև 18-ը 6 տարում գիտեք ինչքան է բարձրացել թոշակը, ասենք 12-ից 18 թվականներին նվազագույն կենսաթոշակը բարձրացել է ընդամենը 3000 դրամով 6 տարում, 3000, այսինքն եղել է 13,000, դառել է 16,000, որտեվ դա է այն գինը, որը որ վճարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, վճարել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որ իրենց էլիտաները ցոփ ու շվայտ կյանք վայելեն։ Իսկ մենք, սիրելի թոշակառուներ, ամեն ինչ անում ենք, որպեսզի ձեր կյանքը ավելի բարեկեցիկ լինի, ձեր ծերությունը դուք արժանապատիվ ապրեք եւ հանկարծ ու ոչ մի պարագայում ձեզ միայնակ ու ձեզ լքված չզգաք։ Հենց դրան է միտված նաև ամենակարևորը այս առողջապահության ապահովագրությունը, որը ձեզ հնարավորություն է տալի մի շարք ամբուլատոր բուժումներ, մի շարք դեղորայքային բուժումներ, մի շարք վիրահատական բուժումներ ուղղակի ստանալ անվճար պետության կողմից, որովհետև թոշակառուների մասին այսպես են հոգ տանում եւ ոչ թե 16 կամ 13 հազար դրամ տալով ասել գնա, եթե կարաս ապրի։ Խնդրում եմ անպայման կիսվեք այս տեսանյութով, որ մարդիկ չտրվեն այն մանիպուլյացիաներին, որ տարածում են ընդդիմադիրները, եւ տեսնեն թվերը, եւ հիշեն թվերը ու հասկանան, թե ով ով է։ Կիսվեք տեսանյութով։